Մենք հիմա հանդիպման վայրը այստեղ է։ Այս 376 հեկտար, մյուսը ստեղից 14 կիլոմետր հեռավորության վրա է, Շքարացան գնանք, Դալարի 127 հեկտար են այստեղ։ Ընդհանուր տնկված է 1 միլիոն ծառ, տեսակները՝ ծիրան, սալոր, դեղ, տափակ դեղ, նեկտարին, տափակ նեկտարին։ Չգիտեմ, տափակ դեղձը անսպասելի համով Հիմա միրգ է։ շատ արդեն տրենդային է ինքը։ Հա, բայց ինքը համով էլ է, որովհետև տարօրինակ տեսք ունի։ 1 միլիոն ծառ է տնկված եւ ներկրված է։ Ե՞րբ եք տնկել դուք ծառերը։ 23 թվականին ենք երկու մասում էլ սկսել աշխատանքները։ Հիմա լիարժեք եք բերք ստանում, թե Ոչ, անցած տարի 1000 տոննա ենք ստացել, այս տարի պլանավորումը այս մյուս ստենդի վրա 8000 տոննա, այս տարի պլանավորված տոննա Մի րոպե, ծիրան, սալոր, դեղձ, ծիրանն էլ եք ինտենսիվ ստանում։ Ծիրանը ինտենսիվ է եւ մայիսի 27-ին քաղում ենք արդեն, այսինքն Երասխում դեռ չի լինում, մենք շուկա ենք մտնում։ Անցած տարի տենց ենք շուկա մտնում։ Ընդհանուր ամբողջ երկու հատվածում էլ ցանկապատված է, 15 կիլոմետր ցանկապատված է ամբողջությամբ։ Ֆինանսավորումը սեփական միջոցներից մենք ներդրել ենք 3 միլիարդ, այն այգու մասով 127 հեկտարը 5 միլիարդ Ամերիա բանկից եւ սուբսիդիայով էկոնոմիկայի նախարարության կողմից, եւ այս մյուսը Այսինքն աջակցության ծրագրերից օգտվել։ 0% մարման ժամկետը 2030-31 թվական։ Այս ամենալավ պրոցեսն է, որ Հայաստանում տեղի է ունենում, գյուղատնտեսության ինդուստրիալիզացիա տեղի Հիմա լրիվությամբ ավարտած ենք, աշխատողների քանակը այս պահի դրությամբ 350 են, մեկ ամսից դա կլինի 600 հոգի, մեծ մասը աշխատողների արցախցիներն են եւ կողքի գյուղի բնակիչները, 2028 թվականին Աշխատավարձը միջին։ Աշխատավարձը օրը 10000 դրամի, 10000 դրամի չափ է, այսինքն։ 10000 դրամ։ Եվ 2028 թվականին մոտ 1000-1200 հոգի պլանավորված է, որ պետք է աշխատող ունենանք։ Որ թվականին։ 28-ին։ Լրիվ պիկը 28-ն է մեր մտնում, արդեն որ 30000 տոննային մոտիկանում ենք։ Իրան ինչ փաթեթավորում եք։ Հիմա հաջորդ ներդրումը 26-27 թվականին դա սառնարանն է, սորտավորման հոսքագիծը եւ Բա հիմա եթե արտադրությունը։ Սառնարան, բա եթե հիմա չունեք, ո՞նց եք Այս 8000 տոննան կողքի գործընկերների հետ կարանք այդքանը, բայց մյուս տարի արդեն գալիս է բերքը 25000 է դառնում եւ հնարավոր չի։ Ցույց տամ նաեւ ներկայացնեմ։ Սա պոմպակայաններից, ասեմ, պոմպակայաններից ամենից փոքրն է ինքը, որտեղ ստեղ պարարտանյութերը լցնում են, լրիվ ավտոմատիկ սիստեմա, համակարգը այգիների ամբողջությամբ։ Այսինքն ստեղից պարարտանյութը վերևից լցնում այս տարաների մեջ եւ հա, այն տարաների մեջ եւ ջուրը իր հետ արդեն պարարտանյութ ստանում։ Ներկայացնեմ, ես հիմա ներկայացնեմ, ստեղ դոզավորման համակարգ ունենք, որը շատ կարևոր է, որ այս ցույց տանք, որ մեր ժողովուրդը նաև տեսնի, թե ոնց է աշխատում, էլի։ Ես հիմա ներկայացնեմ, որ ինքը ամեն պարարտանյութ տալուց կամ ջրելուց անալիզ է անում pH-ը, այսինքն թթվայինությունը ջրի։ Եվ դրա հիման վրա նոր, այսինքն 6-6.5 պետք է լինի դա։ Մեր ջրերը հիմա որ մենք վերցնում ենք, 7-7.5 է, դրանով իջացնում են, այսինքն դա աճողականություն է, որ ծառը չի աճում, փաստացի դա անալիզներից է, լաբորատոր։ Ջրի թթվայնությունը Ինքը ավտոմատ ամեն ջրելուց անում է եւ նոր սրսկում։ Այս համակարգը լրիվ Եվ դա հետևաբար բերքատվության վրա է ազդում, բերքի որակի վրա է ազդում, բերքի համի վրա է ազդում եւ այդպես շարունակ։ Եվ հազար ներողություն, եւ էսա գուցե նաեւ ստեղ այն հարցերի պատասխաններից մեկը, երբ որ մենք շատ դեպքերում այն իրավիճակում ենք, որ ասում ենք չարչարվում ենք, չարչարվում ենք, ու իրոք չարչարվում ենք, ու իրոք ջանք ենք դնում, բայց արդյունքը կամ չկա, կամ այն չի, ինչ որ մենք բան ենք անում, որովհետև այսօր գյուղատնտեսություն գիտելիքի վրա է հիմնված ու տեխնոլոգիայի։ Մենք ունենք ընդհանուր 4 ջրամբար, Մեկը 100,000, երկուսը 60-ական եւ մեկը սելևատար փակել ենք, կահավորել եւ այդ ջուրը, որ գալիս է լցում, պահում ենք օգտագործելու համար։ Իսկ կներեք, այս հողը, որ ամբողջացրել եք, քանի կտորից եք առել եւ ինչքան է տևել հավաքելը հողը։ 2 տարի 3 կտոր է։ Հա, 3 կտոր։ Գնում ենք կատարել։ Պոմպակայաններ ունենք 3-ը, երկուսը այս չափի, մեկը շատ մեծ։ Ու նաև, ասեմ, ջրի ռեսուրսը, որ դուք ենք վերցնում, այս 300 Հազար ներողություններ կներեք ընդհատելու համար, այստեղ կարևոր է նաև միավոր պարարտանյութի օգտագործման էֆեկտիվությունը։ Երկու բան կա։ Նախ բույսին ճիշտ քանակով ես տալիս, երկրորդն է քո ունեցածը օգտագործում ես խնայողական, որովհետև դա ծախս է, չէ՞։ Մենք չենք կարող խառնել։ Էդ եմ ասում։ Այսինքն ծրագիրը տված է, ձեռով ոնց էլ անես, կամ շատ ալնելու, կամ քիչ ալնելու։ Ջուրը այս 376 հեկտարը վերցնում ենք 3 արտիզան հոր, ունենք Հա, դուք հոր էլ ունեք։ 3 արտիզան հոր, մեկ հատ Արաքսից գիծ եւ մեկ հատ գիծ ունենք Ախուրյան ջրամբարից։ Կներեք, այս հորը ինչի համար է։ Հիմա ձեզ ներկայացնեմ մենք ինչ ենք նախագծով եւ մեր խելքը որ ենք օգտագործել։ Ամբողջ ջրամբարները կապել ենք իրար հետ եւ նասոսները մենք տեղադրել ենք այն խորքային մետրաժի վրա, սա 6.5 մետր է, ունենք մյուս պոմպակայանը 10-11 մետր խորության վրա, որպեսզի ինքնահոս ջուրը գա Պոմպին հասնի։ Եւ մենք միանգամ հոսանք ծախենք։ Այսինքն մենք այս 376 հեկտարում Իսկ ո՞վ է նախագծել։ Մենք։ Դրսից մասնագետ չեք կանչել։ Մենք ունենք բավականին լավ մասնագետներ։ Հարգելի գործ, հազար ներողություն, պարոն Պապոյան։ Այս հողերի խոշորացման ծրագրին մենք պետք է ավելի շատ ջանք տնենք, էլի չի ստացվելու։ Ուրիշ կերպ չի ստացվելու։ Գյուղատնտեսության մեջ շրջադարձ անել առանց հողերի խոշորացման չի ստացվելու։ Պետք է շատ ջանք տնենք, որ լուծենք այդ հարցը։ Գիտեմ, որ նախ ինքը բարդ է։ Էս հələ էս կողմերը Մեծ կտորներ։ Բայց ինչ են մեծ կտորներ, որովհետև հազար ներողություն քար ու քռ է։ Ոչ մեկ հետաքրքրված չի եղել։ Այսինքն խնդրել են ժամանակին ուշադրություն, դրա համար ներդրողները ամբողջը ստեղ էր, չէ, բանը նուշի ներդրումը, Իզմիրլյանների նուշի ներդրումն աստեղ, Ամենաարագ զարգացող Էռնեկյաններն էլ չի, էս երակի մեջ է, որովհետև էս քար ու քռ է, ոչ մեկ հետաքրքրված չի եղել, չի էլ մտածել, որ ստեղ գյուղատնտեսություն կա, բայց այս հողերը փաստացի, որ այդ կտրտվելուց փրկվել են, հիմա այսօր մեր գյուղատնտեսության լոկոմոտիվն են իրանք դառնում։ Պարոն վարչապետ, մի դրվագ էլ կա, որը նաև համայնքապետի հետ խոսեցինք, կան հողեր, որոնք որ արոտավայր են իրենց նշանակությամբ, բայց ըստ էության Մենք այդ թեմային արդեն անդրադարձել ենք, պարոն Պապոյան։ Մենք անդրադարձել ենք հետևյալը, որ մենք պետք է մի հատ գույքագրենք, Միջազգային կադաստրի կոմիտեն կարծում եմ ստեղ մեզ օգտակար կլինի եւ այդ տեխնոլոգիաները օդային, այ որ արբանյակը ունենայինք կամ երբ ունենանք, էդ էլ մեզ կօգնի, որովհետեւ թղթի վրա գրած արոտավայր, բայց մենք պետք է հասկանանք դա ինչքանով է արոտավայր, այսինքն տեղ կենդանին գլխաքանակ կարա արոտ անի, թե չէ, եթե կարա, այդ ուրիշ թեմա է, եթե չի կարա, պետք է գուցե նոր կատեգորիա մտածել, գյուղատնտեսական արդյունաբերության ինչ որ կատեգորիա մտածել, որ նաև այլ տրամաբանություն չլինի։ Ընդհանուր ներդրումը 25 միլիարդ է, ծրագրից բանկային է։ Մենակ այս էլեկտրականության հետ կապված որ ասացի, պարոն վարչապետ, տարեկան բանը էկոնոմիան մոտ 70 միլիոն դրամ է, որ մի անգամ ենք ինքնահոս ենք սարքել, երկու անգամ։ Այսինքն 3 անգամ, 3 ջրամբար որ առանձին կառավարվեր, 70 հակառակը, որ մի հատ լցնենք, մի հատ էլ քաշենք, հանենք, որ սրսկենք։ Այդ մի հատ քաշել հանելը, որ մենք սարքել ենք, որ մի անգամ ենք անում, երկու անգամ չկատարում, դա մոտ 70 միլիոն էլեկտրաէներգիայի բան է։ Քիչ ծախս է, 70 միլիոն քիչ ծախս է։ Ինքնարժեքը մինուս 70 միլիոն, իսկ դա Նաև եզակի է մեր տնտեսությունը մի բանով, որ ամբողջությամբ ներկրված է Իտալիայից։ Ամեն ինչը, բացի կաթիլային համակարգը իսրայելական, իսկ մնացած շպալերը, բետոնի 250 կոնտեյներ բետոնյա շպալ ենք ներկրել Իտալիայից։ Ամբողջ համակարգը իտալական է։ Մեր տեղական այդ չենք օգտագործել շպալերը եւ 10 տարի համակարգն է երաշխավորություն կա, եւ միջազգային ումից գնել ենք 20 տարի ցանցը ամբողջությամբ։ Շատ ուրախ ենք եւ շնորհակալ ենք։ Մի հատ էլ հեսա հոլովակ ունենք սարքենք, ոնց է սկսել, ոնց է եկել, կարողանանք մի հատ ցույց տանք։ Հիմա մենք սահմանին ենք, չէ՞, Արաքս գետը ստեղից ինչքան է հեռու սահման։ Հեռավորությունը Հա, 3-4 կիլոմետր։ Հիմա համայնքում ինչքան սենց այգի ունեք։ 6000-ից ավել հեկտար։ 6000 հեկտարից ավել ինտենսիվ այգի ունեք։ Բա ասում եմ, այս շերտը դառել է ինտենսիվ այգիների մայրաքաղաք։ Խաչմերուկից որ աջ արեցինք, մինչև ստեղ եկող ճանապարհը ամբողջը սարքվում է, մի շաբաթից սկսում է, մի քիչ սկսել են արդեն, բայց մի շաբաթից տեմպը կգա։ Որ ճանապարհը, պարոն Խոդոց։ Բանից Սարդարապատ ու Շավարլի հետ։ Հա, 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 հա։ Ամեն ինչ սկսվում է սիրուց։ Սեր դեպի աշխատանք, դեպի բնություն, դեպի կյանք։ Սա պատմություն է, որ մեկնարկել է շատ վաղուց և ձգվելու է շատ երկար։ Նոր օրը նոր հնարավորություն է և միաժամանակ նախորդ հազարավոր օրերի շարունակությունը։ Ինչպես ամենաբարձր ծառն է սկիզբ առնում արմատներից, այնպես էլ մեր գերդաստանի ամենանվիրական երազանքն է սկիզբ առել հողից։ Դարավոր ավանդույթները միահյուսելով նորարարական տեխնոլոգիաներին նոր շունչ են հաղորդում հողագործությանը։ Յուրաքանչյուր քայլ մանրակրկիտ պլանավորվել է։ Ժամանակակից տրակտորները մաթեմատիկական ճշգրտությամբ անցնում են դաշտերով և ուղիղ գծերով շարում են սյուները, բարձրացնելով աշխատանքի արդյունավետությունը։ Յուրաքանչյուր տնկի, յուրաքանչյուր կտոր մեզ հիշեցնում է Հողի որակը տեսնում եք, պարոն Խաչատրյան։ Եվ այն, Հողի որակը որ լրիվ երբ մենք հոգ ենք տանում քար, բնության բան, մասին, հող փաստացի նա չի մոտ կա։ սերունդներին պատասխանում է նույն փոխադարձությամբ։ Իսկ հող չեք բերել, չէ՞, բայց ստեղի տեղի հող, հա, այդքան ծախս անել է։ Չէ, եղել է կտոր, որ աղակալի մշակած։ Անծայրածիր հեկտարներով այգիները ժամանակին եղել են ամայի հողատարածքներ և շնորհիվ համառ աշխատանքի և անմահության նվիրումի վերածվել են երազանքի այգիների։ Շնորհիվ համառ Հա, էս է, հա։ աշխատանքի և անմահության այգիների։ Էսի մեծ ջրամբարն է, էսի իրական անցած տարվա մեր քաղաքն է, էսի բացած վիճակում։ Ամենահեռավար բաներն անգին են։ Պարոն վարչապետ, իրենց այգիները մեկ տարեկանում բերքահավաք Մեր տարածությունը, անսահմանության զգացողությունը և զարթոնք ապրող Շատ լավ է։ բնությունը։ Նաև ուզում ենք Մենք հավատում ենք, որ երջանկությունը գալիս է, երբ հետևում ենք դաշտերում և այգիներում ժամ առ ժամ Եվրամիություն մտնենք և այնտեղի վարչապետությունը Ամեն ինչ 70% ստանանք։ Սեր դեպի աշխատանք, Հոյակապ։ դեպի բնություն, դեպի գյուղատնտեսություն։ Այսօր մենք հասել ենք Տեսեք, մեր միտքը համով է։ Մեր միտքը համով է, պետք է շուկայում ինքը Էսի մեր բանն է, պլանը ինքնա որ կլինի, տիկը 30-31 թիվը 30-32 հազար տոննան, դա մի 35 կիլոյի տրամաբանությամբ ենք հաշված, բայց իրականում ավել է ելնում, էլի ասում ենք 40-50 միջև գալիս է։ Չէ, արդեն գնանք, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Առայժմ։ Առայժմ։ Հողերի եւ ջրերի խոշորացում։ Ջրերն էլ պետք է խոշորացնենք։ Ցտեսություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։